Քերծվածքակայուն, ջրադիմացկուն եւ հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթով պարզվել է, որ 2021-23 թվականների ընթացքում Երևանում գործող մանկապարտեզներից մեկի տնօրենի պաշտոնը զբաղեցրած անձը պաշտոնական կեղծիք կատարելով հափշտակել է իրեն վստահված առանձնապես խոշոր չափերով դրամական միջոցներ։ 2021-23 թվականների ընթացքում մանկապարտեզի համար հատկացված ավելի քան 2 միլիոն դրամի ավտոբենզինը օգտագործել է սեփական կարիքների համար։ Ընդհանուր առմամբ վերը նշված ժամանակահատվածում մանկապարտեզի տնօրենի կողմից հափշտակվել է 50.6 միլիոն դրամ։ Մարտի 29-ին ոստիկանության Կոտայքի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ քաղաքացիների կողմից Չարենցավան բժշկական կենտրոն է տեղափոխվել 1 մահացած եւ 3 վիրավոր քաղաքացիներ, պարզվել է, որ մահացածը Չարենցավանի բնակիչ 21-ամյա Ռուբիկ Խանոյանն է, վիրավորներն են Չարենցավանի բնակիչներ 20-ամյա Գոր Մանուչարյանը, 21-ամյա Ստյոպա Իսկանդարյանը եւ 21-ամյա Ռաֆիկ Մարկարյանը։ Կա եւս 1 վիրավոր, ում ինքնությունը դեռ պարզվում է։ Իրավաբանները պարզել են դեպքի վայրը, որը Չարենցավանում հայտնի Գինաց Հոլ ռեստորանային համալիրի հարևանությամբ գտնվող կանաչ կոտում է, որտեղ հայտնաբերվել են գլխար, կակնոց ու բանալի։ Երևանում հատուկ օպերացիա է իրականացվել, որի շրջանակում վնասազերծվել ու Երևանի քրեական ոստիկանություն են տեղափոխվել օտարերկրացիներ, նրանք Վրաստանի քաղաքացիներ են, ովքեր կասկածվում են բնակարանային գողություններ կատարելու մեջ։ Մարտի 28-ին ոստիկանության կենտրոնական բաժնում տեղեկություն է ստացվել, որ մարտի 13-ին ժամը 16:50-ի սահմաններում Տիգրան Մեծպողոտա 16 հասցեում գործող Ռոսիա Մոլտոն ավաճառի ոսկու սրահի 9-րդ տաղավարից անհայտ անձը գողացել է թվով 2 ոսկյա կանացի վզնոց, պատճառելով 1.250.000 դրամի վնաս։ Նշված գողությունը կատարել է 30-ամյա Մարիամը։ Մարտի 23-ին ոստիկանության Արաբկիրի բաժին է դիմել Երևանի բնակիչ 40-ամյա Լուսինեն ու հայտնել, որ Coca-Cola Helling Boating Company Armenia ընկերությունը Frigolas Romania SRL ընկերությունից ձեռք է բերել սառնարաններ, որոնցից 72 հատը 42776 եվրո արժողությամբ։ Մարտի 14-ին Ռումինիայում պահեստից բեռնվել է իրենց ընկերության ծառայություններ մատուցող Վրաստանում գրանցված Bene Group ընկերության կողմից ուղարկված վարորդ 31-ամյա Միլոշ Դաբրովսկու կողմից վարած DAF Մակտիշի բեռնատարը, սակայն վարորդը նույն օրը ժամը 15-ին սահմանահատելու եւ մաքսային ձևակերպումներ կատարելու փոխարեն անհետացել է եւ չի պատասխանել հեռախոսազանգերին։ Լուսինեն հայտնել է, որ մարտի 22-ին սարքերի տեղորոշման միջոցով պարզվել է, որ սառնարաններից 4 հատը գտնվում է Սլովակիայում, ինչը նշանակում է, որ Դաբրովսկին խաբեությամբ եւ վստահությունը չարաշահելու եղանակով տիրացել է նշված սառնարաններին։ Մարտի 25-ին Արտաշատի բաժին է դիմել Արարատի մարզի բնակիչ 31-ամյա մի տղամարդ ու հայտնել, որ մարտի 24-ին Telegram սոցիալական կայքով ծանոթացել է Մարիա ներկայացած մի աղջկա հետ եւ տեսազանգի ժամանակ զրույցի ընթացքում ցուցադրել իր սեռական օրգանները։ Նա հայտնել է, որ 1 օր հետո մարտի 25-ին նշված օգտատերն իրեն է ուղարկել իր կողմից կատարված տեսազանգի տեսաձայնագրությունը եւ պահանջել 80.000 դրամ սպառնալով, որ եթե այն չփոխանցի, տեսանյութը կուղարկի իր ծանոթներին։ Մարտի 29-ին Երևան Մեղրիմը 2 միջպետական ավտոճանապարհին բախվել են ZIL MMZ 554M եւ KAMAZ 53212 մակնիշի բեռնատարները։ Ավտոմեքենաները կողաշրջվել են, 1 հոգի տեղում մահացել է, 2 հոգի տեղափոխվել հիվանդանոց։ Մարտի 28-ին ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենան Էջմիածին քաղաքի Շահումյան փողոցում վրայերթի է ենթարկել հետիոտն Արմավիրի մարզի բնակիչ 70-ամյա Խաչիկին։ Վրայերթի ենթարկվածը ծայրահեղձանոտ վիճակում տեղափոխվել է հիվանդանոց։ Մարտի 28-ին Մարտունի Վարդենիս M11 ավտոճանապարհին Գեղարքունիքի մարզի բնակիչ 40-ամյա Անտոնն իր վարած Mercedes մակնիշի ավտոմեքենայով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց ու մի քանի պտույտ գլխի վեր շրջվելով հայտնվել դաշտում։ Վարորդը եւ ուղևորը Գեղարքունիքի մարզի բնակիչ 44-ամյա Արմենը տեղափոխվել են հիվանդանոց։ Մարտի 29-ին Արմավիրի մարզի բնակիչ 50-ամյա Նորայրն իր վարած ՎԱԶ 21099 մակնիշի ավտոմեքենայով Արմավիր գյուղում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել քարերին ու կողաշրջվել, վարորդը տեղափոխվել է հիվանդանոց։ Մարտի 30-ին Երևանի հարավարևմտյան թաղամասից դեպի Սիլիկյան թաղամաս տանող ճանապարհահատվածում բախվել են Chevrolet Malibu մակնիշի ավտոմեքենան ու էլեկտրական հեծանիվը։ Այն կողաշրջվել է, իսկ հեծանվորդը ծայրահեղձանոտ վիճակում տեղափոխվել հիվանդանոց։ Երբ հեծանիվը կողաշրջվել է, նրան բախվել է նաև Peugeot մակնիշի ավտոմեքենան։ Chevrolet-ի եւ Peugeot-ի վարորդները ենթարկվել են սթափության փորձաքննության, եղել են սթափ։
Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները իրացնելով ստացված օպերատիվ տվյալները մարտի 20-ին ժամը 18:50-ին Մայրաքաղաքի Սվաճյան փողոցում ապօրինի թմրամիջոց ձեռք բերելու, պահելու եւ իրացնելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել են Երևանի բնակիչ 32-ամյա եւ 34-ամյա երկու տղամարդու եւ վերջինիս վարած Toyota Magnus-ի մեքենայով հանդերձ տեղափոխել համայնքային ոստիկանության Մալաթիայի բաժին։ Անձնական խուզարկությամբ ուղևորի մոտ հայտնաբերվել են 0.24 գրամ մեթամֆետամինի եւ 2.24 գրամ ափիոնի նմանվող զանգվածներ, նաեւ էլեկտրոնային կշեռք։ Քրեական ոստիկանները ձեռք են բերել բավարար ապացույցներ, որ նա թմրամիջոցը նույն օրը ձեռք է բերել 34-ամյա վարորդից։ Նույն օրը երկուսն էլ ներկայացվել են Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի քննչական բաժին, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Դատարանի որոշմամբ մարտի 22-ին 34-ամյա տղամարդու վարած Toyota Magnus-ի ավտոմեքենայում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել է երկու փաթեթ 0.53 եւ 22.92 գրամ ափիոնի նմանվող զանգվածներով, նաև էլեկտրոնային կշեռք։ 34-ամյա տղամարդու նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում առանձնապես խոշոր չափերով թմրամիջոց իրացնելու հատկանիշներով։ Խափանման միջոց է կիրառվել տնային կալանքը։ Նախաքննությունը շարունակվում է։ Մարտի 26-ին քրեական ոստիկանության Սյունիքի մարզային վարչությունում ստացվել է օպերատիվ տեղեկություն, որ Քարահունջ գյուղի 55-ամյա մի բնակիչ տանը պահում է զենք զինամթերք եւ թմրամիջոց։ Համայնքային ոստիկանության Գորիսի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում 55-ամյա տղամարդը խոստովանել է, որ ունի եւ մարիխուանա եւ զենք զինամթերք, որոնք պատրաստ է ներկայացնել։ Զննությամբ նրա տանը հայտնաբերվել է ողորկապող որսորդական հրացան, F1 տեսակի նռնակու պայթուցիչ, տարբեր դրամաչափի 218 փամփուշտ, ինքնաձիգի եւ գնդացիրի 3 պահունակ, նաեւ 52.18 գրամ մարիխուանայի նմանվող զանգված։ Արարատի մարզի քրեական ոստիկանները մարտի 26-ին օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Խոսրովի պետական արգելոց ուղեկալներից մեկում Նիվա Մագնիշի ավտոմեքենայի վարորդը ինքնաձիգ է թողել։ Քրեական ոստիկանները մեկնել են նշված վայր, աշխատակիցները հաստատել են, որ Նիվայի վարորդը ուղեկալում թողել է ինքնաձիգ, որը պատրաստ են ներկայացնել։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ինքնաձիգը պատկանում է ՎԱԶ 2121-ի 42-ամյա ուղևորին։ 42-ամյա տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, իսկ ՎԱԶ 2121-ը տեղափոխվել պահպանվող հատուկ տարածք։ Համայնքային ոստիկանության Արմավիրի բաժնում մարտի 26-ին տեղեկություն է ստացվել, որ Արմավիր քաղաքի բնակիչ 25-ամյա երիտասարդը Չարենցի փողոցում գտնվող իր ավտոտնակում ապօրինի պահում է ատրճանակ։ Նա ձերբակալվել եւ տեղափոխվել է համայնքային ոստիկանության Արմավիրի բաժին։ Անձնական խուզարկությամբ 25-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվել է ինքնաշեն թմբուկավոր ատրճանակ։ 3 դեպքով էլ կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել համայնքային ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 28-ից 31-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործությամբ 326 դեպք, որոնցից 8-ը նախկինում կատարված, մասնավորապես թմրանյութի հայտնաբերման 54, տրանսպորտային միջոց վարելու իրավունք չունենալու 35, մարմնական վնասվածք պատճառելու ֆիզիկական ներգործության 21-ական, անձնական ունեցվածքի գողության 16, հոգեկան ներգործության խարտախության 14-ական, փաստաթղթի կեղծիքի 8, բռնություն գործադրելու հրապարակային կոչերի, բռնությունը հրապարակայնորեն արդարացնելու, քարոզելու 6, գույքը ոչնչացնելու 5, պաշտոնական լիազորությունների չարաշահման, շորթման, խուլիգանության 4, պաշտոնական կեղծիքի, զենք զինամթերքի առգրավման, ինքնիրավչության, դատական ակտ չկատարելու, սառնազենքի հայտնաբերման 3-ական, թմրամիջոցի մաքսանենգության, ընտրական հանձնաժողովների աշխատանքներին կամ ընտրությանը կամ հանրաքվեին մասնակցող անձանց իրավունքների եւ պարտականությունների իրականացմանը խոչընդոտելու, պաշտպանական որոշումը չկատարելու 2-ական, ավտոմեքենայի գողության, մարդու առևանգման, կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի, փաստաթղթեր կեղծելու, հողը փչացնելու, անօրինական գործունեությունը սնանկության ընթացքում խաբեությամբ վստահությունը չարաշահելու, խտրականության, ատելության, անհանդուրժողականության կամ թշնամանք հրահարելուն կամ քարոզելուն ուղղված հրապարակային խոսքի, այդ նպատակով նյութեր կամ առարկաներ տարածելու, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու, մեկական դեպք է բացահայտվել, հայտնաբերվել է 13 հետախուզվող կամավոր ներկայացել 4-ը, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 28 դեպք, անցած 3 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 28 պատահար, 1 մարդ զոհվել է, 35-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։